անգոր հոնգարնով իրավասում առնի կողմից ներկայացվել էր այցի առարկայի և նիտքի կոտոխությունը իրատրելու վերաբերյալ միջնորդություն, որի վերաբերյալ ներկայացվել է առարկություն, որի վերաբերյալ կատարում պետք է կայացնի իրավոր որոշում։ Ինչ որ ապելում է արդյունավետությանը, ես երկու բան ասեմ էստեղ, ուրեմն չեմ կարծում, որ հակակորուպցիոն քաղաքացիական գործերի քննության արդյունավետությունը որևէ տարբերություն ունի սովորական քաղաքացիական գործերի քննության արդյունավետությունից դանդաղ։ Եվ երկրորդ, ես ունեմ ռեալ մտավախություն, մի քանի նիստաց կամ չգիրեմ մեկ-երեք ունիս հետո, ես նույնպես գործի քննության արդյունավետությունից ելնելով որոշակի միջնորդությունները ներկայացնելու, որ ունեմ մտավախություն, որ դատարանի կողմից ներդրելու է դատավարական նորմերին չհամապատասխանելու պայճառաբանության, ուստի կարծում եմ, որ այս միջնորդությունը ևս այս ամսով պետք է չքննարկվի դատավարական նորմերին չհամապատասխանելու պայճառաբանության, այսինքն ներկայացվել է միջնորդությունը, ներկայացվել է առարկություն, կարծում եմ, որ դրա վերաբերյալ պետք է կայացվի որոշում, քանի որ ժամանակ է դրա պետք է կայացվի դիրքոր, եւ կողմերն են ներկա չեն, դրանից հետո միայն կարող է քննարկվել հաջորդ միջնորդությունը։ Ինչ վերաբերում է բովանդակային մասի միջնորդության, ապա չեմ բովանդակային առումով չեմ առաքում, և ես ինքս էլ ինչ-որ պահին ներկայացնելու եմ բոլոր այն անձանց, որպես երկրորդ դրավերի վերաբերյալ միջնորդություն, որոնց մասով դեռ իրավասում առնում է միջնորդություն չի ներկայացրել և որոնք Հայաստանի հետ իրավաս չի։ Հանգիպան հիշեսեմ ձեզ, որ պարանան կարտասանում է դրանը, դարվար դատրանի որոշում քնման ենթակականության ենթակահարցերի հաջորդականությունը, և աստեղության նտապին է նրա պրոտոկոլար դատանյալում, որը ծառակություն չունեկայացեցի կապված հայցի առարկայի կամ հիմքի փոխության հետ, դարվար այդ մասով ձեր առարկությունները հիմնավոր չեն։ Եվ նկատում ունելով, որ երրորդ անձնի դրավերով դեպքում կամ կատարել է պետք առանձին դրական ակտի ձևով կայացնի դատարանի որոշումը, և նաև հայց առարկայի պնդի փոփոխության միջնորդության արդյունքում և առանձին ակտի ձևով կայացնող որոշումը, ապա դատական իսկը ունեն հետաձգվում են։ Եվ հաջորդ դատական իսկը, ինչը հաջորդ դատական իսկի ժամկետը որոշել, պարոն Միկոյան, եթե դատական որոշել սկուլած երեց առարկայի փոփոխություն, թե ժամկետ անհրաժեշտ է, որպեսզի իրավոր պատասխան է կայացնի։ Մինչև ապացուցման Բեռլին Բաշխման հետ կապված քննարկումը ամեն դեպքում են կարող ենք ներկայացնել հաստական և իրավական առարկություններ, ինչպես նաև ապացուցներ, իսկ հայցակիններ պատասխանը այդ երեք կոմպոնենտից բացի որևէ այլ բան չի պարունակում, ուստի ես որևէ հատուկ ժամկետ որպես այդպիսի չեմ խնդրի։ Այսինքն մենք մեր առարկությունները ամեն դեպքում իրավական առարկությունների մասով ըստ մեր դիրքորոշման մենք կարող ենք ներկայացնել նաև դատարանության փուլում, քանի որ Հայաստանի Հանրապետությունի համաձայն օգտվել դատարանի որոշումների գործում է յուրամալի փուլի ասկզբունքը, ապացույցների մասով դատարանի սահմանաճանկերին կներկայացնենք, հաստական առարկությունների մասով էլ կներկայացնենք մինչև ապացուցման Բեռլին Բաշխման վերաբերյալ համապատասխան քննարկման կատարումը, ուստի այդ տեսանկյունից ես որևէ առանձնահատուկ ժամկետի սահմանը անհրաժեշտություն չեմ տեսնում։ Շատ ուրեմն հաջորդ դատական իսկը նշանակում է